ընտրություններ են լինելու առաջիկայում արտահերթ եւ այսպիսի քննարկումներ կան, որ գնալ գործողով թե նոր օրենքով քաղաքական իշխանություններն ունեն արդեն այս մասով հստակեցում թե ոչ։ Մենք համապատասխան դիրքորոշումը կարտահայտենք, բայց կարծում եմ, որ երկար ժամանակ թե քաղաքական ուժերի շրջանում, թե քաղաքասարակության դիրքորոշումը, թե մեր հանրության մեծամասնության իմ ամեն դեպքում զգացողությամբ դիրքորոշումը նաև, որ ռեյտինգային համակարգը այսպես ամենահարմար համակարգը չէ Հայաստանի Հանրապետության համար, առհասարակ շատ քիչ նկատվող երևույթ է։ Գիտեք նաև, որ տարիներ շարունակ ռեյտինգայինը համարվել է քողարկված մեծամասնական համակարգ, իսկ մեր նման երկրի համար կարծում եմ, որ բազմաթիվ թե զեկույցներ կան միջազգային, թե վերլուծություններ, որ ճիշտը ավելի ճիշտ է, ավելի քաղաքական է եւ ավելի նպաստում է քաղաքական բանավեճի կայացմանը, երբ որ լինում է մաքուր համամասնական համակարգ, եւ այս մասով մենք քննարկումները շարունակում ենք։ Գիտեք, որ ազգային ժողովի կողմից արդեն դրվել է շրջանառության մեջ ընտրական օրենսգիրքը, ուղարկվել է Վենետիկի հանձնաժողով, կարծում եմ մոտ օրերս լուծում կունենանք, կքննարկենք։ Ես ինչու նշեցի քաղաքական ուժերի շրջանում կոնսենսուսի առկայությունը, հասարակությունում կոնսենսուսի առկայությունը, կարծում եմ, որ այդ դեպքում, եթե փոփոխությունները տեղի ունենան հնարինս արագ, որևէ խոչընդոտ չկա, որպեսզի հունիսի 20-ի արտահերթ ընտրությունները իրականացվեն հենց մաքուր համամասնական համակարգով կուսակցական ցուցակներ։